Հայաստանում իշխանությունը ձևավորում է հայ ժողովուրդ։ Ամենակարևոր բանը չունի՝ ժողովրդի աջակցությունը։ Հիմա պարզ է, որ Էրդողանն էլ, հիմա Ալիևը ընտրակաշառք է բաժանում, դառել է Նիկոլ Փաշինյանի նախընտրական շտաբի պետը, ցորեն, չգիտեմ, բենզին, այս առաջիկայում նոր բաներ կուղարկի, Բայց ինչի դուք դեմ եք առևտրի ինչ կա, այդ առևտուր չի, դա ուղիղ ընտրակաշառք է, որի դիմաց վճարելու ենք տարածքով եւ արյունով։ Այդ անելու ենք, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, մեր ժողովուրդը ընդունելու է դա, թե ոչ, եւ արդյոք ժողովուրդը աջակցելու է, թե ոչ։ Եթե ժողովուրդը չաջակցի, ես կարծում չի աջակցելու, ով դրսից ասում են առջևում կկնքվի, Վենսը եկավ Հայաստան, դա ժողովրդին խաբելու միջոց է։ Նիկոլ Փաշինյանը խաղաղության օրակարգ չունի։ Ինգյա կառավարման 8 տարիների 5 տարիները շարունակ եղել են զիջումների, կորստի ու ողբերգության տարիներ, իսկ վերընտրվելուց հետո շարունակելու է հանձնել։ Երբ որ իրանցից մեկին տեսնեք, խնդրում եմ, ուղիղ հարցրեք։ Այն որ ասել եք, Հայաստանի տարածքում տիրապետության տակ կան ադրբեջանական տարածքներ, խոսքը ինչի մասին է։ Այսինքն, արդյոք պատրաստվում եք, օրինակ, Տիգրանաշենը հանձնել։ Մարդը ուղիղ հայտարարել է, չէ՞, եթե վերընտրվեմ, հանձնելու եմ։ Հետևաբար ինչ խաղաղության օրակարգի մասին է։